Թուրքիի գրաման Օգյուն Ահմեդ Էրջանը Մեզոպոտամիա լրատվական գործակալության հետ զրույցում անդրադարձել է փետրվարի 6-ին տեղի ունեցած և ապագայում սպասվող երկրաշարժերի։ Երկրաբանը նաև քննադատել է իշխանությունների և երկրաշարժերի հետևանքով մարդկային կորուստների առաջնային պատճառը համարել երկրի տնտեսական խնդիրները։ Նրանք երկրաշարժը վերաբերում են ճակատագրին և այդպիսով այն փորձում են հասարակության համար ընդունելի դարձնել, ասել է երկրաբանը։ Մասնագետի համոզմամբ առանց տնտեսական խնդիրները լուծելու երկրաշարժի խնդիրների լուծում տալ չի հաջողվելու։ Էրջանը ներկայացրել է նաև 2045-ից հետո տեղի ունենալիք երկրաշարժերի ուժգնությունն ու տեղանքը։ Ըստ այդմ Մարմարայի տարածաշրջանում երկու անխուսափելի երկրաշարժ է սպասվում, որպես դրանցից մեկի 6.4-ից 6.7 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժի տեղանք են նշվում Քյուչուկչուկ Չեքմեջե լճի ափից մոտավորապես 75 կիլոմետր դեպի հարավնկատ հատվածը Մարմարա ծովում, իսկ երկրորդի մոտավորապես 7.2 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժի տեղանք են նշվում Սիլվիրի և Մարմարա Էրեխլեսի քաղաքների հատվածը։ Երկրաբանի կարծիքով վերոհիշել երկրաշարժերը զգացվելու են ոչ միայն Ստամբուլում, այլև Թեքիրդաղում, Հոջայելիում, Յալովայայում, Բուրսայում, Բալաքշահերում և Չանաքքալեում։ Էրջանը համոզմունք է հայտնել, որ զոհերից և ավերածություններից խուսափելու համար Ստամբուլի բնակեցման գործընթացը պետք է առնվի հսկողության տակ, որովհետև բացի այն, որ քաղաքը ամենից շատ ներգաղթյալներ ընդունող նահանգներից է, ունի նաև բազմաթիվ խնդիրներ։